Պարոն Գաբրելյան, անցյալ շաբաթ վարչապետ Նիկոլ Փաշինյանը նշեց, որ ՍԻԳ-ի հետ կապված խնդիրներ կան եւ որսագողությունը շարունակվում է, նշեց, որ ահազանգեր է ստացել։ Տեղյակեմ, որ ահազանգերը փաստորեն նաեւ ձեր ինստիտուտի կողմից են հնչել։ Ինչ ահազանգի մասին է խոսքը։ Դե մենք երևի թե առաջինն ենք ահազանգել, մեր նամակը մենք ուղարկել ենք դեկտեմբերի 4-ին։ Երբ որ բուն ձվադրումը չէր սկսել, բայց արդեն կային այդ ձվադրող վտարի կուտակումներ։ Եվ մեր ահազանգը ուրեմն ուղղված էր այն փաստին, որ ոչ թե պետք է սկսել բուն ձվադրման պահպանել այդ վտարը, այլ պետք է նախորոք, երբ որ այդ կուտակումները արդեն կազմվում են ձվադրող վտարը, այդ ժամանակվանից պետք է խիստ հսկողություն սահմանել այդ վտարի պահպանության ուղղությամբ։ Քանի որ այդ նույն վտարը պետք է գնա հետո ձվադրման, եթե մենք ամբողջը որսվի մինչև բուն ձվադրումը, մենք ինչը պետք է պահպանենք, պաստորեն, տենց է ստացվալ։ Բայց ցավոք սրտի այդ միջոցառումները սկսին գործել պահպանման, սկսին գործել հենց ամսի 20-ից, երբ որ մեր առաջարկով, ոչ թե մեր առաջարկով, այլ մեզ բնապահպանության նախարարության դիմել էին, թե երբ է բուն ձվադրումը սկսվում։ Մենք ասացինք, որ ելնելով տարվա կլիմայական առանձնատություններից եւ հիմագվա վտարի այդ հասունության նրա մակարդակից պետք է սպասել, որ 20-ի մոտերքը կսկսի, եւ տենց էլ եղավ, պաստորեն 20-ից հետո սկսեց այդ բուն ձվադրումը։ Բայց ցավոք սրտի մինչ այդ արդեն բավականին մեծ մաս այդ ձվադրող վտարի, եւ դուք երեւի քաշ տեղյակ եք եւ տեսել եք, որ վաճառվում էր ոչ միայն այդ հասուն ձկները, որ պետք է գնան ձվադրման, այլ նրանց ձկնկիթը, վեդրոներով էին վաճառում այդ։ Եվ դա մեծ վնաս կբերի այդ արդյունագործական պաշարներին հետագայում, եւ եթե մեր գնահատմամբ հոկտեմբերի դրությամբ մենք ունեինք մոտ 200 տոննայի ավելացում վտարի արդյունագործական, ապա ես շատ եմ կասկածում, որ մենք մյուս տարի նույնը կունենանք, քանի որ շատ մեծ քանակի անխիղճ թալաներ գնում, ուրիշ խոսք չեմ կարա գտնեմ դրան բնութագրելու, որտեվ բացարձակ թալաներ գնում այդ ձվադրող վտարի հանդեպ։ Երբ է ՍԻԳ ձկնատեսակը ձվադրումը կատարում, այսինքն տարվա որ եղանակներին չի կարելի։ Գիտեք ինչ, ընդհանրապես մենք տարվա կտրվածքով առաջարկում ենք չորսալ ՍԻԳ ձկնատեսակը, բայց առավել ուշադրություն պետք է դարձնել իր ձվադրման շրջանում, որը կատարվում է դեկտեմբեր եւ հունվարի կեսերը մինչեւ։ Նու դեկտեմբերի կեսերից է սկսվում ընդհանրապես, բայց ոնց որ ասեցի, ավելի լավ կլինի իհարկե նոյեմբերի կեսից։ Առաջներում, օրինակ սովետական միության ժամանակներում, ընդհանրապես այդ մոտ 2 ամիս էր տևում այդ արգելքը ձվադրման շրջանում որսի։ Ու անկախ նրանից, ինչքան ձուկ կար, իսկ ասեմ, այն ժամանակները բավականին ավել էր այդ արդյունագործական պաշարը, եւ նույնիսկ մեր հաշվարկներով ընդհանուր պաշարը 90-ական թվականների սկզբին 80-ական վերջում հասնում էր 30,000 տոննայի։ Դուք հիմա համեմատման համար ասեմ, որ հիմա մեր գնահատմամբ այս տարի արդյունագործական պաշարը ընդամենը հասել է 740-750 տոննա։ Նու ընդհանուր պաշարը 2000, նու 3000-ի մոտ։ Բայց որտե 30,000, որտե 3000, հա։ Ուզում եմ ասեմ, նույնիսկ այդ ժամանակ շատ խիստ արգել կար եւ 2 ամիս ոչ մեկ չէր մտնում լիճը։ Իսկ հիմա ես չգիտեմ, հիմա բացի դրանից, որ մոտ մի ամիս էլ չի տևում այդ արգելքը հիմնականում, մինչ այդ էլ բացարձակ թալան է տեղի ունենում, եւ այդ դրա համար են մենք այդ պոտենցիալը ՍԻԳ-ի վտարի թույլ է տալիս ամեն տարի աճ ունենալ մի քանի անգամ ավել, այսինքն իր պոտենցիալ ասելով ձկնկիթը բավականին շատ է եւ մանրաձուկը հնարավորությունը շատ զարգանալ, բայց այս որսագողության պատճառով ձվադրման շրջանին եւ մյուս կարեւոր շրջանը պետք է նշեմ, դա Գարնանը, երբ որ մանրաձուկն է որսվում, այդ ժամանակը չի թույլատրում, որ ունենա մենք ունենանք այդպիսի աճ, եւ ցավոք սրտի ամեն տարի մենք գոնե ունենում ենք քիչ-քիչ 100 տոննա, 150 տոննա, այս տարի ունեցանք, այսինքն անցյալ տարի ունեցանք նախորդ տարվա հետ 200 տոննայի, բայց
Հիմա շատ կասկածում եմ, որ մենք այս տարի ունենանք բավականին աճ։ Օրենքով արգելված է, թե ոչ, և ով պետք է այդ դաշտը վերահսկի, որպեսզի որսագողություն տեղի չունենա։ Դա մի քանի կազմակերպություն է, որովհետև իրոք դա շատ դժվար հարց է և բարդ, պահպանության հարցը, բայց կան կազմակերպություններ, որոնք պատասխանատու են համենայնդեպս դրա համար։ Դա առաջին հերթին դա ազգային պարկն է, իր տեսչական մարմնով, տեսչության ունեն վարչություն, եթե չեմ սխալվում, հենց ձկնային պաշարների պահպանության, դա բնապահպանության համապատասխան բաժիններն են տեսչական, հիմա կարծեմ առանձնացրել են, ցավոք սրտի շատ տենց շփում հիմա չունենք բնապահպանության հետ և իրանք մեզ տեղյակ չեն պահում փոփոխությունների մասին, դա ոստիկանությունն է, դա մարզպետարանի համապատասխան բնապահպանական և այլ և այլն։ Ուզում եմ ասեմ, կան բաժիններ, որոնք հատուկ իրանց գործունեությունը ուղղված է հենց այդ ուղղությամբ։ Հարցը առաջանում է, որ արգելված է ամբողջ տարվա կտրվածքով Սիգիվորսը, թե չէ, ասեմ, որ մենք տալիս ենք առաջարկ ամբողջ տարով, որ արգելվի։ Բայց ինչ-ինչ պատճառներով բնապահպանության նախարարությունը, որ պետք է որոշում հանի, այդ պա որ արգելել այս տարվա այսինչ տեսակների որսը, նա չի գրում այդպիսի, տրվում է, որ թույլատրել այս, օրինակ, խեցգետնի և լճացածանի որսը։ Եվ որ մենք հարցրեցիք, իսկ ինչին, նու խոսքը այս կառավարության մասում չի անցյալում, սրանց հետ մենք չենք հլը շփվել այս կառավարության հետ։ Հա, երբ որ մենք հարցրեցինք, ինչու չեք նշում, որ արգելված տեսակներ, օրինակ Սիգը արգելված է ամբողջ տարում, ասում են, դե որ մենք գրում ենք, որ թույլատրվում է, սա չի նշվում, որ թույլատրվում է, ինստինքտ ստացվում է, որ արգելվում է, բայց դա այդպես չի։ Իրավաբանորեն, եթե նշված է արգելված տեսակ, եթե դու բռնում ես ձգնորսին, որսել է արգելված տեսակ, դա ուրիշ պատիժ է, իսկ եթե նա որսում է մի տեսակ, որ անհայտ է, արգելված է, թե չէ, և նա կարող ասել, ես չգիտեի էլ, որ սենց տեսակ կա, որը լել արգել, դա ուրիշ պատիժ է, կամ ընդհանրապես պատիժ չկա։ Ուզում ասեմ, դա պետք է երևի թե հիմագվա նոր բնապահպանության նախարարը և նախարարության աշխատողները ստույգ նշեն, որ այս տեսակները արգելվում են, ոչ թե միայն թույլատրելու որոշում հանել։ Այսինքն այս պարագայում մենք փողոցում Սիգ ձկնատեսակ վաճառող վաճառականին չենք կարող մեղադրել, թե ինչու։ Ես չեմ կարող ասել, էլի ինչ որ երևի թե կա, այդտեղ էլ կա ինչ որ խախտում, քանի որ դա ձևակերպված որս չի ամեն դեպքում, հա, այսինքն ոչ ձևակերպված է, հիմա Սիգ լինի թե չէ, բայց համենայնդեպս պատժի օրենքով պատժի մոտեցումները ուրիշ կլինեն արդեն։ Այդ ձկնատեսակներ ունեն նման խնդիր։ Դե կան մեր մոտ, նաև կան այլ ձկնատեսակ, մեր բուն տեղի ձկնատեսակներ, ինչպես Իշխանն է, Սևանի Կողակը և Սևանի Բեղլուն, բայց նրանք, քանի որ մցված են կարմիր գրքի մեջ, հա, և համարվում են անետացող, պահպանվող տեսակներ, վտանգված, նրանք ինստինքյան արգելք իմաստ չունի նրանց վրա դնել, որ նշել է ամենօրյա։ Այս պարագայում իրենք ձեզ ուշ արձագանքեցին, ինչ-որ մի բան պատրաստում եք անել, թե արդեն պետք է չէ։ Չէ, հիմա արդեն ցավոք սրտի ինչ-որ արվել է և հիմագվա այդ իրոք մեր տվյալներով պակասել է այդ գողությունը Սևանա լճում, դա ես երկու պատճառ եմ գտնում, առաջինը դա իհարկե պահպանություն ինչ-որ չափով եղա, որովհետև, նու, կարելի ասել, ինչ հնարավորությունների չափով պահպանվող կազմակերպությունը, բայց մյուս կողմից նաև պահանջն է հիմա համապատասխան իջել հիմագվա այս սեզոնին, քանի որ հիմա դեռ նոր տարուց հետո արդեն պահանջը պարզ է, և դա էլ է մի պատճառ, որ քչացել է այդ որսագողությունը։ Ես վստահ չեմ, որ ընդհանրապես այդ կկարողանան ուժային մեթոդներով այդ երևույթը որսագողության վերացնեն։ Դրա համար պետք է ավելի համալիր ծրագիր ունենալ, համալիր միջոցառումներ, այսինքն և պետք է այդ ժողովրդի սոցիալ-տնտեսական հարցերը առանձնահատուկ մոտեցում նրանց ուրեմն տրվի, և պետք է ձգնորսության համակարգը փոխել,
եւ պահպանության ինչ որ ձևերը փոխել, այդ համալիր ծրագիր պետք է կազմվի, որ մենք ունենանք արդյունավետ ինչ որ պայքարի ձև այդ երևույթի դեմ։ Այլապես սենց ուժային մեթոդներով ժամանակ առ ժամանակ, բայց այդ չի նշանակում, որ մենք պետք է մինչ այդ ծրագիրը գործելը մենք պետք է թևերս ծալած նստենք եւ սպասենք ինչպես է կատարվում պետական սեփականության գողություն։ Ինչու օրինակ անտառները այնտեղ բռնում են ամբողջ տարվա ընթացքում, մարդ են բռնում, որը որ լորի մարզում օրինակ ծառ է կտրում, բռնում են, լավ են անում։ Դա էլ է պետական սեփականություն։ Սա էլ է պետական։ Ոչ մեկին չտեսանք, որ բռնեն տելևիզորով ցույց տան այս մարդը դադվելա կամ բռնելա, որտեղ այսքան ձուկա որսացել է։